Երևանի պետական համալսարանը հյուրընկալում է Իջևանի մասնաճյուղի ուսանողներին։ Այս այցելությունը շատ կարևոր է, քանի որ ուսանողները Իջևանի մասնաճյուղի մեր ուսանողության մասն են կազմում եւ իրենք մշտապես պետք է ունենան հնարավորություն ինտեգրվելու այն նախաձեռնություններում, միջոցառումներում եւ այլ ծրագրերում, որը իրականացնում է Երևանի պետական համալսարանը։ Coca-Cola ընկերության հետ համագործակցության շրջանակում նախատեսված է երկօրյա շրջայց։ Իջևանի մասնաճյուղի ուսանողների այցելությունից հետո նաև Երևանի պետական համալսարանի ուսանողների համար։ Սա իրականացվում է արդեն երկարատև տարիների համագործակցության շրջանակում եւ այցելությունը ոչ միայն ընկերության հնարավորությունների հետ ծանոթացումն է, այլ ուսանողների տվյալ ընկերությունում աշխատանքային հնարավորությունների ծանոթացում։ Երևանի պետական համալսարանի հետ մենք շատ ուրախ ենք մեր համագործակցության համար, շրջայց է նաեւ մեր գործարան, հնարություն է տալիս հասկանալ ինչ է նշանակում պատասխանատու բիզնես։ Այն երիտասարդները, որոնք վերապատրաստվում են կյանքի եւ բիզնես ունեցունները, ինչու նաեւ կարող են հնարություն ունենալ աշխատանք գտնել հենց մեզ մոտ։ Coca-Cola ընկերությունից վերադառնալուց հետո շրջայց ենք ունենալու Երևանի պետական համալսարանի պատմության թանգարանում, այնուհետև դասընթացների շարք ենք նախապատրաստել մեր ուսանողների համար։ Դասընթացները միտված են իրենց մրցունակության բարձրացման աշխատաշուկայում։ Ես որպես 4-րդ կուրսեցի շատ ավելի հետաքրքրված էի դասընթացներով, ինչպես գրագետ ճիշտ CV գրել, CV ձևաչափերին, ինչպես ճիշտ ներկայանալ հարցազրույցներին եւ ծանոթացա աշխատանքի հնարավորություններին։ Վստահ եմ, որ իմ այսօրվա ստացած գիտելիքները աշխատաշուկայում հետագայում անպայման կկիրառեմ։ Այս ծրագրեր եւ դասընթացների շնորհիվ մեր ուսանողները ձեռք են բերում բազմաթիվ գիտելիքներ, համալրում են իրենց գիտելիքների բազան, նաեւ զարգացնում են իրենց պրակտիկ հմտությունները։ Հուսով ենք, որ այսպիսի ծրագրեր եւ դասընթացները կգրեն շարունակական բնույթ։ Շատ կարեւոր է ուսանողների մասնակցությունը այս ծրագրերում, որովհետեւ մենք online հնարավորություններ ունենք իրենց ծանոթացնելու հայաստանյան ամբողջ աշխատաշուկայի պայմաններին, հնարավորություններին, որը էապես նպաստելու է իրենց կարիերայի զարգացմանը։